Paprikolu prostasem, kamet variant na vole sasli, kame agresorna. Paprikolu prosta, ete agresorin jes prosti shakyo. Jes asum e agresorna, hore sore visin che malum jes. Hies matkis me chasim. Ora agresor jes asum e chen intuicia sara lav ora. Ptar stepul marten spanum, heshmek chi gtnum. Ham lukka ham ban, u amena ideal ten ais kartum. Spanutyan hamar amena ideal. Բարեհայություն ջան, տեսակ թե ինչ կատարվով շատ կնդելու ասարցի եմ ես օրել, լիկը հետաքրքիր խաղեր եմ հավաքել Among Us-ի փոքր մեջ, միջին մտցրել եմ մի վիդեո, մոնտաժը մարը հետաքրքիր, ինձ թվում է ձեզ ձեր դուրս կգա ոնց որ միշտ լայքեր խզայք չմոռանաք, եթե ուզում եք Among Us-ը շանակեմ խաղալ, թե չես վերջես շատ քիչ են լայքը Among Us-ի տակ, ու անպայման բաժանեք ոչ չբացմանկետեսեմ եք Among Us գտա եւ Island եւ լիկ ուրիշ խաղեր հայեր են, դե գնացինք բար դիտում եւ բարիախոժակ եթե ած եք ուտում, վայ հորս արե վանտուսով է մնացի գլխուս Lot of antes of kang. Jojan Among Us. Так, ste incha. Карта փոքր նա յախբեր։ Լա մենք մտնենք։ Карта փոքր են, բայց ես դավաճան չեմ։ Բայց հատո մրդու հետ ենքամ։ Այո, մրդոն մտավ հենց դոր ստրիմում։ Գրեց ինձ, ես ասի մտի բրատան։ Մրդոս ու կասան ենքամ, լինքը նկարությունը բաժնում եմ իրալիքի, անպայման մտնենք, այո, թե չգիտեիք։ Չնայած ինձ թվում է սա դել գիտեք մրդոս ու կասանով չգիտի։ Так, մրդոն ակամ ու զոմբա։ Զոմբն է նա յուտուբեր։ Так, մրդոն ինքը։ Всё, ստեղ ինչա, ստեղ ստալով կայամ։ Zidane la ster, ok, Zidane e tălnec, Zidane e miște, havatum, Zidane nu chitec te inci zevia havam, nici dvijinia ne reanum, Zidane ca alea havatar. Bait si e părin cât ava ce n-am crum, eti vapșe, polne, nici vons o asma rusă, așa. Так, ster, Zidane na elea, Zidane e nu nici zadania ne reanum, nici zadania ne reanum. Всё, если я один гнумен, гнумен, хима и танк, управление и задание, ну, шкон задание, мы лена или? Шкон, наверное. Дит их я кайнец, афака, ладно? Թողքայն ուպրավլինյան եսի ճա 24-961 տակ զիդանը վարն այդ իշենք զոմ ինձյալ շկա մարդ կասա իրար հետ են որ սպարնեն միանք այնչ գջոյն կով որտուսակ իրար հետ ենք էտի լավան տակ զիդանը վերև էլ է արդեն վարա չի էրստանք ուրումն պաստորեն ուպրավլինը միած զադանյան բայց է թկա ծարեքեսի անենք ուեշտանք Reactor-ը ինչա դրա անը չեմ հիշում ես ասեմ ու մոռացել եմ էսի ճարը ահա սխալարեցի Բզալտոնիկ մերնում եմ, տակ, բաց ենք արեք ես իշկո մորդ, կորը զոմբիա, սկիլի է, տրոզևի, սպիտակ, լավ, լի մաշտ չունի վերևելում, ինձ մասանել գնացել են, տակ, լաբարատորը ռեակտոր չիշտ է իշում է, զոմբիան եկավ, որ զոմբիան ստեղ սպանի չէ, շատ լավ կլի իր համար, շատ վատ կլի ինձ համար, որտեղ ստեղ պորմ արդեն սպանում, հեշմեք չի գտնում, համ լուկը համ բան, ու ամենա իդյալ տեն այս կարտում, սպանության համար, ամենա իդյալ, Արա երկուսով են սվոլեջ! Արա, ես ինչ անբախտ եմ ես հորը սարև! Արա, դվայն այս սվոլեջ արին, արա երկուսով լուկը մտան ու ռոդները! Օքեյ, վտող, վիդող, վտող, վիդող, իմա իմ տրուպով կգտնի, այն խեղջ ագրեսր կգտնի, կասեն ինքն այ աղբեր! Բորդ է! Ape, ape pali tare, pali tare. Lasek, lasek. Amena damage vor ծնվում ենք այդտեղ եմ քթե։ Բայց ես եկ մի հատ բան ասեմ։ Ape, ape, թե թե այդ կոմբանն է գնացել, սպիտակ գույնին է գնացել։ Հա, նա այդ մի հատ բան եմ ասում, որ երբ որ ռեակտորը Այո։ Դավայ սպանեք սպիտակ։ Ես էլ լաբորատորիան չես, հենց եկա, սպասում եմ նարեկը մարդ գար, դե չէր սարքում։ Ասում էլի, հիշում եք որ ռեակտորը ապե սպիտակն է հովու ինքը, սպիտակն աշկես հովու ինքը, մենակ ինքն է ամբե գնացել։ Սպոնեք սպիտակն։ Ես այդ կոմ չեմ գնացել, ինքը ես հետ։ Հո հո։ Ես հավանում եմ, որ դու գնացել։ Ես այդ ռեակտորի կոմ եմ գնացել, ինքը ես այդ կոմը չէի հարկում, դու ռեակտորը։ Մի դավաճանին քծ, էսի։ Էսի կարմայա, մի դավաճանին հանեց, մի հատ զոմբ դամնացի, զոմբին կանոն մի անգամ կրում ենք, այսի չտեսակ, տեսակ, մյուս անգամ չանեկի։ Ռեակտոր չի գնացել, ես եմ ըտեիցի, չէ, ագրեսորի կա ապացուցի։ Խոսում ասպեր, ես տեղ եմ եղա։ Երբ, ախպեր, երբ, երբ։ Այդ որ հովոն գա։ Որդ է անցած ռաունդ է։ Ես ռեակտոր մեղը։ Նոր, հենց նոր։ Նոր զիդան ռեակտորում։ Ռեակտորի կողը սենյակում եղա։ Որտեն ինչ համը քարերն են դնում, հավտը մարդ են։
Ես այդ ZDN եմ արել։ Ես չեմ տեսել, ես էլ եմ մտերը։ Ես էլ եմ, ես էլ չեմ մարդ եղի, քեզ եթե չի տեսա, ապես զոմբն է հանեք էլի։ Աղբեր, ես եմ, ապես Սկիլետ ջան, դա ես չեմ խփես, Սկիլետն է խփես, Սկիլետին մերսի։ Տղեր, ես եմ խփես, ինձ բանես։ Ահա, բրծապ խաղ, այս ինչ թույն է, այս է ձեր կարմանը։ Օ՜, գիտեք ինչ կատավ։ Ինձ համար Զադանյա մերը կուսով մտում են, սպանում են, մտում են լուկ։ Չորա։ Արա Լեո, բարա դու ֆիզիկալի բախտավոր ես առաջի օրինից արդեն բրիդած ես։ Հա, էլի, այո, պես։ Բայց ատո լավ վիդեոյի նյութ է էսի։ Սպանեցին, բայց գրվեցին։ Էլի Among Us, էլի էս կարտում ցակ զոմբն աստեղ, ահա, այստեղ։ Օ, այստեղ Զադան, ծուրեմ գնում Զադանին վարներ։ Էս զոմբյակ հիա հետից գալիս։ Սկիլետ։ Հոփ, տակ, էսի անենք։ Իսկ կարո՞ղ է պրանկեն անում իջին, մոտ էս գալիս։ Չեմ ճոգում։ Որտեղ քի այդպես գալիս կարո՞ղ է բանն պրանկի մտածի։ Որտեղ մի չի խոսում իրancs հետ։ Ստրիմի էի նայում, կարո՞ղ է պրանկի մտածի։ Ցույց տամ չէ, որտեղ պրանկեր չեմ սիրում։ Օ՜, պրանկոսի հիշեցի, օրը ինչ պետք կանենք։ Այդ վիդեոն էլ չեմ մոռացա, այդ վիդեոն պետք կանենք անպայման։ Այս ստրիմը հենց անենք, այդ ստրիմ անենք։ Եթե էսի վիդեոը եք նայում, հենց հիմա իջեք սուբերեք, որ չբացնոք այդ վիդեոն, որը շուտով լինելա իմ ալիքին։ Էդի պրանկ ենք անելու Among Us-ում, թե որ եթե ուզում եք մարակ ինչ ձևի պրանկ ենք անելու, ուրիշներին, ռսներին, ռանդոմիկ մտելու ու գարատ ենք անելու, չոր վեցակով պրոստը։ Նենց գժալու իդեյա է տվել իմ, եթե որտես նենց գժալու չեք պատկի ասում, եթե անպան այսօր կանենք։ Հենց այս խաղից հետո այտե անենք ու գցեմ առանձին վիդեո։ Так что չբացթողակ այդ վիդեոն։ Հիմա գժում եմ, այն գժալու ենք 100%, նենց բանենք մտածե։ Արդյոք եթե որտե մենք բանը մտածի ինձ ասը պրոստ էտի ասա ռեալիզավատ պետք անել, որտեվ մու չեք պատկերում ինչ բոմբեզնի իդեա էտի։ Հաստատ դու ձեզ դուր կգա ու ինձ էլ։ Տակ։ Օրը։ Սենս։ Օպա, դաժե էսի չեմ կարող անել նորմալ։ Իա։ Էսի չի անում, էս պրիկալի վտա անում, զոմբը։ Սպաս կնոպք ես խոյում։ Չիրեմ, գիտեմ էտ ինչ էր։ Էտ ինչ էր վապշե։ Ես չեմ ճոգում, էսի պրանկա, թե ինչա, քիեք հետևից ես գալիս, քիա զոմբը բանը լուկ մտնում, ելնում, լուկ մտնում, ելնում, ես չեմ ճոգում, չեք կարտում։ Զոմբը։ Ահա ես սա պրանկ եք անում, ես բան չկա, ես բան չկա։ Ես բան չկա, ասա պրանկ եք անում, հորս։ Միլիարդ, կարո՞չը զոմբին հանեք։ Հիմա նայեք, ես պրոստը չեմ ուշակելու, հիմա սա ինձ էլ գալասավա տանելու գժալու եք, 100% տենց անելու, չէ։ Կարո՞չը զոմբին հանեք, եթե էսիս պրանկ չէ, եթե պրանկա, միանգամից ասեք որ պրանկա։ Զոմբը դեմս սենց անում։ Ելում իշտում։ Կամ մեկը չեմ, կամ մեկը кайֆովատել։ Ահա, զոմբին անեք, այ աղբեր։ Ահա, ասած պրանկ եք անում, աղբեր։ Ահա, սսի, Ժորժան, կարակ դաժե ինձ բաներ, հետ բաներ չպատվեք։ Էսի ասած պրանկ եք անում դեմս, էս։ Հիմա զոմբը ինձ կսպանի, նայեք։ Նայեք, զոմբին սկսպանի հեշալու եք, հիմա ես զոմբին չեղավ դու ես, չէ՞։ Ես զոմբին եմ, ուտեղեք, քաղաք։ Վայ, սի՞ չեք մտածի գլխիս։ Ինչ ենք մտածել։ Ես չեմ անջատել, նաշնում, ես լսելով ինչ են իրան խոսալու։ Սուս եք, ամեն մի խոսեք, որ միամ։ Սուս եք, աղպես, սուս եք հանք։ Լտես, ակետի անջատի նաշտկես, միացրեցի։ Բան էին ասում, ջոգին, որ անջատի նաշտկես, էլ բան անի, ինչ փոքր սեքս։ Նայք, նայք, հիմա միասին նայք։ Ապե, ինչ է, ինչ է ուզում։ Հով ասենք չէ։ Լսեք, հիմի, ուտել եք, ուտել եք, էլի ախպեր։ Ախպեր։ Վայ արա Քրիս, Քրիստերա սվոլեջներ, որ ինչ մտածե դեմս, ինչ են ուզում սարկել է գլխիս։ Ինչ են ուզում անել։ Արա զոմբ, արա զոմբ, փախակ բանյակի, զոմբից փախակ արա։ Արա զոմբ, էսի Մանյակ արա։ Հիմի ապե նայք, տղեք բան արեք էտ, փագեք աղբեր։ Արա լրիմ գիշ էտ արա։ Հագը տղով ու կան ապե, ինքը մի շեշտ։ Աղպես ուսեք խաղանք էլ ու ուսեք պատեք խոսնա։ Արա լավ արա։ Լրիվ բիսպալևնեստ։ Արից չա կոտարում ես խողում որը։ Ես ձեզ կսպանեմ։ Ես ձեզ կսպան, զոմբին հանեք աղբոր պես, մանյակ այդ զոմբը։ Արա սպանում ա դեմս։ Սկայֆը վատալնում վրես, հանեք զոմբին մի երեկա գլկի սարկեք։ Ես զոմբին իմ մոտ էին տեսը։ Չես չէ, ո՞վ է։ Վայ,
Այնքա admin-ի մոտ։ Բադի ծնվածն է մեսի չի կանում դու։ Ես ագրեսորը զոմբի իրար հետ ենք բրադ։ Ինչ ես խոսում։ Admin-ում իրար հետ admin-ում ենք։ Մենակ ենք եղել չի սկան այնձի։ Սկիպսը էլի ովն է վրեքնես կայֆումա տալում խփում բաներ արա արդեն պալիտեկ երե ոնց որ չեմ երեքի կլնեք նաշտես անջատում եմ խոսում եք ասում եք սսսս միացնում էլի նույն բանն արա ես գիշեք հանեք զոմբին հանեք էսի մանյակը հետևից էս գալիս է զոմբը ճոգել եմ ովն էլի զիդանի հետ խոսացել են ենք երկուսով վայ Չեք ճոկում։ Ո՞վ որդ ես, էսի դու ես հիմա ես, արբով որդ։ Ո՞վ է էսի մտածի, մրդո դու ես մտածի ես լակոտությունը։ Ա, մրդո ես պանել, լավ, ո՞վ ամը, սպասեք էլ, զիդան դու ես մտածի ես լակոտությունը։ Վիդիո մեջ ես տեսը։ Ո՞, Լավ, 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 էսի վիդիո կգցեմ։ Օյոպտա։ Հիմա լավ, էսա լավ, ասեմ Զիդան ինչա կատարել, ասեմ։ Նայեք Ժորժ ջան, նա սամջել է, նայ սամջել է։ Էսի մտածում եք որ դուք եք ինձ լոխացնում, բայց նա սամջել է, ես եմ ձեզ լոխացնում, որովհետև ես Զիդան եմ, Զիդանը ես եմ։ Ու Զիդանը տենց էս ասել է, որ ինձ հանեք, բայց ես էլի Զիդան եմ, ես չեմ կրվել, ու դուք կրվել եք։ Ու մես Արա կարոջ, զոմբին հանեք, երիկ կայֆա տնեք, որ ես զոմբին հանեք։ Հովո, հիմի դու Զիդանի բանով, չես Նիկով, չես խամքով Նիկով ծաղով։ Հովոն ապ մանյակ, Վայ, մրդո, դու մեր ռած ես վապշե մի խոս, ա, մրդո ջան, դու տենց վապշե չես խոսում, եպ որ մրդամը, դամար խոս, դուք արդենց գավարյաս չի, գավարյաս չի։ Ես չեմ զարմանա, էտ ես սաղ իմ որ եսն է գալասատ, ես վապշե չեմ զարմանա, վապշե չեմ էլ զարմանա, եսի բանալ բաներ եք անում դուք վապշե, Սկիլետ ջան, դավայ, մի բան ասա։ Ես հիմա չգիտեմ ինչա կատարում չատում, բայց ինձ թվում է սաղն էլ արդեն գիտեմ, որ եսի բացտավա եք անում, արա։ Սկիլետ մի բան արա, Սկիլետ։ Հո, այն իպրտե դու չգիտես, էլի մեծ։ Հո, Սկիլետ, քնա Սկիլետը։ Վայ արա, ինձ պրոստ հետաք շկի էլի չատում ինչա կատարում, պրոստ ինձ հետաք շկի է, այս ինչ ուր մտա արա, արա լավ արա, այս ինչա կատարում, սաղ բարևն է սա ինչ, սաղ սմայլիքներ, հա, ջոգ եմ, սա, ոկի, թե այսի հին սմայլիքներ, չգիտեմ, լավ դեմ, ինձ գիտեք ինչ ու տեղին դրել, շիզոֆրենիկի չէ, ինձ գիտես ինչ ու խելար տեղին դնելու, ես տեսնում եմ մի բան, իրանք ասում են ուրիշ բան, what, չո, ինչ, ուրիշ շիզ ես քելր եմ իրանց հետ խաղալով, քելր եմ, զոմբը դեմ սպանում ալու կմտում յոք, ո, շարպովը դու ես, սոք սկիպ են անում, ես մեկ ինչ են անում, նայք, չեն խոսում, Սկիլետ, ախպեր ես տղեն ճիշտ են ասում, ապե մի վերքը, ո, չէին խոսում պաստը։ Ինք կար ապե, բայց որ նոր ես բանարեցի, զոմբն էր հենց նոր տեսա, որ ինքը մտավ լուկը հելավ, բերեք զոմբին հանենք ախպեր։ Ես կարյակնում շարմ հոգ։ Անհամ կայֆավատ է կանում։ Հանեք զոմբին հիմա։ Հիմա հանեք զոմբին, հետո հանում ենք ով այդ, դավին ենք հանում հիմա։ Չէ, կոմնով որշվի, կոմնով, զոմբին հանեք հիմա։ Զոմբին հանեք։ Հիմա սաղ ինձ են հանելու, նայք, ես պրոստի նայք, հիմա սաղ ինձ են հանելու, նայք։ Կարյակ ձյանը, ընգեր, կարյակ ձյանը ողոն են։ Ապե կի կարեք, կարեք ձյանը ողոն, ապե ողոն ապին ուզում էր զոմբին հաներ, ապե զոմբին ուզում էր հաներ, որ ջոգիր իրավրից բաները հետ, հելի կնա Ինչ են ուզում գրքի սարկեն, ես հետ չեմ ջոգում, ես արդեն կարայի պրոստեր խելնել խաղից, թազասարկ, էտի հեշտո անգից էլ են, պրինցիպինց հետաքշի չի խաղ, այսի խաղ, պրոստեր ինձ հետաքշկի է վերջի, ինչ են մտած իրանք, ինչ են ուզում հասնել, ինչ են ուզում հասնել, Պրոստ ինձ հետաք շկերել ինչ են ուզում սարկել ես։ Տակ, օքե, արեք եսի սարկենք, հեսակ սպանն եք։ Նայք հեսակ սպանն եք, չէ, յանց ձերն դու չոր սպանն են։ Տակ, շտո եք, ռոշտ ինձ թումա ագրեսրնը կամ Սկիլետն է հետ է մոտ ես են։ Ախպեր,
սկզում ասում հովն ասում էր յանի բաննա զոմզյանա ախպեր այն որ ասում էր ինքը բանը լի յանի չկա տես բան անգամից հովի վրա գնաց բայց առանց ապացույցի որ հովն է թե հովն չի ես թվում ախպեր կարակ հիմա նայեք վրեստերին կանեն կանեք ախպեր ես էլ ինձ եմ նշում օքեյ բայց հետո նայեք Ապե չգիտեմ, ինձ ագրեսերն էլ ագրեսեր։ Ես կդնեմ միլիարդ դոլար, որ կարյակը չի։ Ես այտենց է կարևոր երկար նախաղը։ Միլիարդ դոլար եմ տալիս։ Ինչ է կարևոր երկար խաղաս։ Միլիարդ Իրանց դու ձեզ ես 1 2 3 4 5 6 հոկուտով իմ գլխու սարկում են ձեր ընդ չի որ կարյակը դավաճանեն դու քանեք կորյակը դավաճան չի դու քանում կորի կանախագը հետո կանեք սարին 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 երկու կողքում նանք ես չեմ ու մետ ինձ կսկամ կսմանեք կամ գալասամիվ կանեք Ես օգադա։ Ոբո ջան, մի միլիարդ եպես տալին եր կորյակ։ Ես մի միլիարդն եմ սպասում։ Ագրեսոր նշի ախպերը, գարակի նշի։ Ալա հելա վարա, ասա ասա։ Սմա չաթում գրելա ձեր ձեզ։ Ագրեսոր։ Դակ։ Կարասավա տարեկան։ Եվ բարաբան դրոփ։ Էй, իմ աշչուն ուշին բան 6 հոկով։ Չեն կանելու լավ զատանի, արեք պրոստը կանեք միտեք, պրոստը կանեք միտեք, չատը գարտանք ու սպասենք միջև իրանք եպ կնոպ կնեսմելու, որովտև իմ աշչունի խալ հիմա, տա արեք սես նստենք ու պրոստը չատը գարտանք, որովտև իրանք զատանի չեն անելու ասատ, ինձ պրոստը դա կշկե վերջում, ինչ կլն Տրուպը գտել եմ շարմ հովոյի տակ, ինքը ընտեղ կայնած էր, չէ, լուկի մեջ, լուկի մեջ, հա, հա, լուկի մեջ մտա, տես այդ շարմ հովոյն տեն նստած էր, հա? Ախպեր, ասի ձախը որ սաբոտաժ երեղ է ախպեր, այդ կոմը, այդ հում էի դեպի, ես անցա տրուպի մոտ, սկիլետը վերևը կայնը սաբոտաժ էր անում, չգիտեմ, սկիլետ ինչ էր անում, չէ իր տեսե որ տրուպը Ապե ես որը տեղ բանցը մենակ դու էիր դա ինչ հովը Արա չէ ագրեսորներ ագրեսոր Օ չի ագրեսորներ կամ էլ պրոֆեսորներ հա Չէ ես հովը Ապե հովը ջան նորմալ խաղ արա ինչ բրանք ախպեր են բանցի ինտերը շոթկա թե բրանք ենք Հենց էլ բրանք անեն այնքան է եղել որ ինձ ասել են խոսքի արի բրանք անեք հովը վրա ասել եմ ախպեր չի դզում այդ տղան մի արեք Լուրջ ասեմ ախպեր Օ դու առաջինն ես էդի պատписած արա ես քեզ գիտեմ դավայ ցանում ենք Արեք լավ, ալա բալանիցա, ալա բալանիցա դու սկաբանիցա ինչ ոնչ է, բալան, չո, սկիլետին ընկավ ալա բալանիցան հանեք, բայց ինքը չի աստատ, եթե ուզում եք իան հանեք, հետը դենց հանգիստ ուզում եք իան հանեք, ում ինքը չի, ինքը չի գիտեմ խել ընդեք այն, աս Բարև, բարև, սարին, բարև մեր ժորջան, չատում պրոստը գրեք ձեր կարծիքը թե ինչ աստեք կատարում, թե ով ադավաճան երկրորդ, բացի զոմբից, որին մենք հանել ենք արդեն, որին աջշտիրանք են հանել, որտև եթե իրանք չուզանին մենք չեն կարա հանել, որտև սա արդեն խոսում են, սա արդեն գիտեմ, գժում են ովի վրա, տժում են, տժում են ովի վրա, այդ այսի են գրում, հետո ինչ է գրում, կարտաց, գրեք, գրեք, մեկնաբացություն բաժնում գրեք, որ ստրիմ չի նայ, ստրիմով չի նայում էսի, մեկնաբ դուք եք մեկնաբացություն բաժնում գրեք, թե ինչ աստեղ կատարում ապշե, առանց նայելու վիդեո միջև վերջ, թե ինձ ձեր կարծիքով թե ինչ է լինելու հետո, ինձ պրոստ հետաք շկիա, գրեք չատում ու մեկնաբացություն բաժնում հետո ստրիմով չեք, պրոստ գրեք, թե էլի, էլի, թե ինչ իրանց իմաստը սենց անելու, թե ինչու են իրան գուզում հասնել, ինչու տիպա, էտի, էտի, ինձ հետաք շկիա, Արա հենց Հենց սխմում եմ նաոշտիքները բան են սխմում կնոպքն է սխմում Ահա պրոֆեսոր Թումա Զիդանն է Լավ նայեք սենց անենք այեք սենց անենք Պասեք Ես չեմ Զիդանը չի Որովհետև Զիդանը դուք ուզում եք հանեք ուրումը Զիդանը չի Օքե մնում այ պրոֆեսոր ագրեսոր Տակ Պրոֆեսորը կնոպքն է սխմե Ուրեմն ագրեսորն է Սյո Ագրեսին անեք ախպեր ջան Ճիշտ է, չէ քանելու Զիդանն է քանելու, որ արդեն սակ պայնավորված է դիջոգում եմ, Զիդանը չի, երեք հոկով կմնաք ինձ կսպանեք, կամ չեմ ինչ կանեք, Զիդանը վերջինն է մնացել, որին պետք է անել, կարո՞չ է,
N-ai ca la banii ți-a dus canuțe, nu știu, bă, știu, agresor, n-am mai. Cu stat la ție, scăl că te imața, gădă? Ես քին միրացները խոսում, էտել էտելա, չէ՞ տարօրինակ, չէ՞ մի քիչ, մի քիչ էտելա տարօրինակ խոսքի։ Вообще չէ մրտու։ Օտարնակ ողա, չէ՞ մի քիչ մրտա, դու ջոգել ես էտի դու։ Հովը, հովը ես։ Հա, օ։ Բաովա կազմակերպեսի։ Ագրեսորը չէր, արա պրոֆեսորն աչքիս։ Դու ես կազմակերպել հովը։ Օ՜։ Ես էտի վիդեո համար ձեզ սпасել եմ, հա։ Հովը կարաս կնոպես սխմես մի դրամ կտա։ Տեսեք թե հովոն ապրի դածը վերջում դուս գա։ Օ՜։ Վերջում դուս գա, որ ես այն չէ, սպրան բան է, կան չի տեք քաշը։ Չէ, լա, բա պրոֆեսորին հանում ենք, պրոֆեսորին հանում ենք ինքնա։ Չէ, ճիշտ եմ, ճիշտ եմ, լճիշտ ասեք։ Զիդանն է թե պրոֆեսոր, ճիշտ եմ ասում պրոֆեսորը։ Հովո, ինձի լսի Զիդանն է։ Քեզ որ լսեմ։ Ինչո՞ւ ես դիտում ես սապես։ Բայց բարդը սապատը չեն ծախի, ո՞վ գնա մեկ։ Հա, ոչ իշտ սապրան չինք։ Քմի, սա դու կնոպկա չունես, ո՞նց ես։ Ես կնոպկա չունեմ, բաժին։ Ես դու ես, ո՞վ Զիդան։ Լավ, բրդո, շուտ ասա, հենց սպանելուց ասա, որ Զիդանն է քեզ սպանա, ակբերքի ես կան երկայացնում։ Արա լավ, ես ինչ լավ խաղեր գնում, արա լավ, արա, բաբշե չի կասկածում են, որ լավ ընդ էլ նորմալ խաղում են, չէ նորմալ խաղում են։ Բայց ով է գազվակերպես դեբիլություն։ Կարյակ, կարյակ, ես քո ինչն եմ ասել։ Լավ մնացեք։ Այլ վանտուսը չփոխի, արա։ Ուրեմն վանտուսով գրքից վանտուսով խաղում։ Լավ դեմ, ճորդամ, ես հողնա։ Բարներ, օպե գնում ենք։ Դա քեզ ինչա։ Օմ պրոֆեսորն ասել է։ Էլի ես սիրած կարտես, էլի ես կարտա։ Այս ի՞նչ մերային կարտա, վայթե դրա համար էսի դերեն, տիպա։ Նոր տարի, նոր տարի։ Նոր տարի, նոր տարի։ Так, մենք համ կարմիր ենք։ Ճիշտ է, այս վանտոսը մի քիչ նոր տարվա բան չի, բայց դեն ինչ արած։ Ինչ տարի, ինչ տարի է, տենց այդ տարվա բզնակն է դրած էլի գլխիս 2020 թվի գլխակերպի պետք կներ։ Աննոսն տարի է շես տարի։ Օքեյ, մի հատ նորմալման չեղավ էս տարի։ Նույնս кайֆ, кайֆ նոր տարի կանենք, էս տես տարի լուրջը ասում սաք-սաք մարդկությունը։ Որ շուտ անցնի այդ տարին։ Լավ դեմ։ Եթե արդեն մի քիչ շեգվան քաղից։ Չես, ես միշտ եմ շեգվում քաղից սկզբում։ Միշտ, միշտ բաբշե ուշ թեմայով եմ խոսում, հետո գալասավանյանը բաբշե չի բան չեմ ժողում, բաբշե նոր տիպը։ Ես բաբշե չի խաղի չի նայում։ Ես անգամ արեք նայենք, լավ դեմ։ Ինչ որ եմ։ Սա մարդ չի կա, ինքը հարսպես, օփ, ագրեսոր։ Ահա։ Սա կամերը կաշխատում է, դա լավ է։ Որ գոնե ժոգեն, որ եթե մարսպան կամերի դեմ, անգամից ժոգեն ով այնչա։ Օպա, ես թվերա 311։ Так, Զիդան, մոտիկ չգա, Զիդան։ Օ, Զիդանը, Զիդանը դավաճան չի, սա պարզ է սիրում այդպես գալ, ընդքս դու գել ման, ինչ ես անում, վերալ են տենց ախալ, տենց խախտող ենք էլ։ Так что я ничего, я ничего вахну по этой ца галис. Ինքը միշտ է տենց անում, даже по դավաճան չի, так что окей. Ստեղ ինչա, ստեղ սաբատաժա։ Էլեկտրիստայի սաբատաժ, ա, դրանը բան չեմ տենում։ Սի բացենք, так Զիդանը աչկոմն էլ դիշենք։ Այ, եկա հետո սա, всё Զիդանը դա սա։ Ձիտ ձիտ պրինցիպի միշտ եմ նայում բանը անում, օքեյ, ձիտին հավատում տիա զադանյա անում բանը։ Ձիտ Զիդանը մեկել ով էր սևներ հետ ներս, իրքը չէր։ Մի օպե ասեմ, որ դե ուրեմն սուսնացեք։ Ուրեմն ես ինքնո այն հիմա որ մենք ասենք առայումն առաջին ինչ որ չենք դեն ծում, ես երկրորդը որ ծում ենք, արդեն կնոպկին կա է դե։ Դա տրուպը հա։ Այդ ապա կնոպկից իջնում ես ներքև այնտեղ դռնով ձախով հելնում ես, եթում ես այդ այնպես ձախի այնպես իջնում ես ներքև ու դուսում ես ձախ, եթե դուռ կա, այնպես հելնում ես դուս։ Բայց ես որը դուս գնում էի, լսեք։ Այդ այսպես օ2 Չէ, չէ, չէ։ Ապե աչկոմը բրատ, աչկոմի ներքև։ Ապե այդ երանք է։ Ճիշտ է, ճիշտ է, բրդոնը դա է, ճիշտ է, բրդոնը մոտ է եղել։ Ես միջի աղթե։ Չէ, նարեկը, դա այդ նարեկը։ Ձեզ ուղղակի լսեք ինձ, մի ոպերսի դեզ լավ ինֆորմացիա կանտամ։ Ես մինչև վեր Զիդանը լա ինձ տեսել այնտեղել, ով եկավ, Արսոնը լա ինձ տեսել այստեղ։ Այո, այս էլ եմ մեռած։ Մի հատ քարտ ենք քաշել։ Լուսինը անջատած էր տղեկ, այսինքն ես տեսել եմ ընկել, Լուսինը անջատած է եղել։ Ինչ։ Ախպեր, մինչև Լուսերը, մինչև Լուսերը տեսել, մինչև Լուսը, լսի, մինչև Լուսերը Զիդանն է տեսել, Լուսերը անջատած վախտ Արսոնն է տեսել, Լուսերը միացնացուտով ռեսլերն է տեսել։ Ես մեր քարտը Զադանյանն եմ արել, Զիդանն է, եթե չեմ սխալվում, արել։ Այո, դրասել եմ։ Հետո դրա կողմից աչիկի դրա եմ կայնը։ Ու ես լավ ինֆորմացիա կարամ տամ, որ հենց նոր են Արսենի խփել, հենց որ էսի կարա բլեք լինի։ Հենց նոր բուկվալ 2 վարկյան առաջ են խփել Արսենի։ Ինչ գիտես, բան ես նայեմ։ Ինձ այդ բան կոմպով նայեմ եմ բան։ Բլեք ո՞ւմ ես նշը։ Կամերա։ Լսում եք ինձի։ Ապա լսում եք ինձի։
Լսում եք? Ապե բան է դի միամիտ մատոսա կապետայք ու նշելը։ Ապե լավ բլեկին հանեք ոչ։ Բլեկը, բլեկը, չէ, բլեկ բլեկ։ Լսեք հիա բլեկը, լսեք հիա բլեկը։ Որտեղ քիլը հենց նոր եղավ, լսեք քիլը հենց նոր եղավ ու միանգամից ռեպորտ եղավ դրա համար։ Մի հատ բան եմ ասեմ։ Թեյաթը ապե, որտեղ թեյաթը բաբշե ոչ մի չան ուզած։ Դուք բոտ եք, այդքան բան ասեք։ Դղեկ ես զատ։ Բանա, ես մի հատ ուրիշ բան ասեմ։ Չէ, լսեք, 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 լսեք։ Մրդո, մրդո Նարեկին շատ է պաշտպանում, Նարեկն է մրդոյին է շատ պաշտպանում։ Էդի, էդի, էդի հիշեք ու շատ դրեք երկուսը։ Կարամացան որ Նարեկը աչի ցա է, ինձի Զիդանն էլ է պաշտպանում օբշեն։ Չի դեմ շատ մի քիչ ստրաննի է դա, որ իրար շատ ուժային պաշտպանում։ Տենց ուժեղ պաշտպանող չեն իրեն, իրենք տենց չեն պաշտպանում միշտ։ Կարող է սկականից հավատում նրան, բայց այս չեմ։ Ես չեմ հավատում բլեկը կարելներ, բայց դե նույնիս ֆրիցպին այնց խաղա, որ կարա լինի, չէ, մեսակ նայք ես երկրորդ խաղա խաղանք, բանում գջոգ ենք, լոր բան չեմ ջոգում։ Ոքե, հեշտան կարեք, ա, պակվավ դրները, որը զզվացին, պակելու խորիս արև, սյո բացվանք, ահա, դա կուրես լերնա ստեղ, ես ինչ ա, սիշ կարլա ձերնիք, ա, կարտա է, կնոպ կենց կմին, ոքե, հա, ինչեր չէ բացատրեմ ինչի համար, ես չեմ, չեմ հանգստանա, նենց որ իմ եմ բացատրեմ։ Դավայ, դավայ։ Ես որտեղ վրեստը նարեկն եմ։ Զոմբի հետ։ Ա, դեպի վրաստը մոսա մեր ես էլ է, խաղը։ Նայեք, ուրեմն որ ես այն ներքևից եկա եմ, որ ցայվում էս բանը սանում, զոմբի հետ։ Զոմբի հետ եկա, ինքը գնա ձախ, ես հելա վերև, տեսա մրդոն են կոմպյուտերում նայում է, թե ով է մեռնում, ով չի մեռնում։ Եկա հենց նստա որ նայե, տեսա որ մարդ մեռա հենց այդ պայմանը, որ սաղեր։ Եթե մորդոյի ասաց ով ա եղե, ուրեմն ճիշտ ենք հանել բլեկին, թե ինչ որ ասաց։ Դե լսեք բրատի, ես նախ մեկ մենք լսեք, լսեք դե ինչ եմ ասում։ Ես միչև լույս անջտելը տղեկ ջան, գնացել եմ հասնեմ բենզինի մոտ, ինձ էս այդ քիլը նոր ա եղել մորդոյի ասելով, ու իրանք երկուսով են եղել տղեկ ջան, ձեռքը կարող չէ որեն երկուսով էին, լսեք, լսեք, իրանք երկուսով էին, իրար պաշտպանում էին, ու պլյուս բան ինչ ա ուներ։ Եսին ոնց գիտեն քիլը եփ ա եղել, մի անգամուց ռեպորտ ա եղել մորդոն շատ, ինձ էլ խոսում ոնց որ իր մոտ լույսը չի անջտել, էսին մորդոն նարեկն են։ Պապրիկոլը պրոստ ասեմ, կամ այդ վարիանտն ա որ ես ասել եք, կամ ագրեսորն ա, պապրիկոլը պրոստ, եթե ագրեսորն ես պրոստ իշայք եմ։ Ինտուիցիաս հետ ասում։ Կամ մրդոյին կիկանեն, կամ վրեստերին։ Բրատ, հավրին է կիկանում։ Շատ կողմ է։ Արեք սկիպ անենք, արեք սկիպ անենք, մի հատ է տրուպ գտնենք ու արդեն եթե ավելի շատ արգմենտ ունենք, կանենք արեք երկուսին, օքեյ։ Ասեք, լսեք, մի ոպե մատ բան ասեմ, զոմ, լսի, որ դու ասում ես, լսի, լսի, մրդ բան, զոմ, ախպեր նայ, իմ մրդոն ասում ա, որ դաչիկներով երբ որ ինքը նայում էր, հենց որ պահին որ խփել են, այսինքն միանգամից կարմիր է բերել դաշկի, այն չի շնչում մարդը։ Հենց այդ պահին նույն վարկերին ռեպորտ է ինքը արել։ Բայց դրանից չի խոսքը։ Ինչ խոսքը չի հաստան ինքնար գնում է սխմել ճոկում։ Տղեկ, տղեկ, լսեք, հիմա պատմեմ ոնց է եղել։ Ես դաշիկների վրա կայնած էի։ Ես խոսում, բլեկ, դու ես խոսում։ Դե հատ նա խոսում։ Մրդոնա։ Կամերաներով տեսել եմ թե ոնց է մրդոն այդ դաշկով նա։ Ախպեր, նայ, գիտեք ինչն եք սխալ էս պայն։ Ախպեր, արեք պրոստը սկիպ անենք ու պրոստը շատ է, վսյո, եմի հատ էլ արգումենտ ունեք։ Արեք, լսեք, լսեք, եթե չենք կասկացում, չենք կասկացում, եթե էլի բան լի, բայց շատ մեծ խալ դնի։ Skip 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 չենք անելու, եթե արգումենտ չա, չեմ անելու, հավատը։ Ես եմ քվեար գապը քեզ ինձ թվում է դու ես ինգը։ Ախպեր զոն զոն նստած արեքավի արգում է։ Ուղղակի շատ ու շատ դի խաղում ենք ու շատություն դասում մրդոյին նարեկի հետ, էս պրոստ 100%։ Այդ վարիանտը ամենա չի եմ, ու տիպը ամենա մոտիկն ա ճշտ մարդուս, չի եմ, դեց դորեկան վարիանտը, որ երկուսով լինեն, չի եմ ինչ ասեմ, դեց հավատաս գավատաս գալիս է, որ երկուսով կանեն, բայց նայելով թե ոնց է պաշտպան վրեստեր իրան բան կնոպկա է սխում ու հասում է, չի եմ, էտ էլ տիպը կարող է իսկականից բլեկին ճիշտ ենք անեմ, եդա աճան ունացը, չի գիտեմ, եսա նայք, եթե մի կիլի լինի, ուրեմն կավատա� բայց կանոր շատերը պաշտպանում, Զիդանը դեք ծիետ որ ասում էր որ տեսել են բան, տիպը օքեյ, հավատ, զոմբնա շատ խոսում դեմ մրդոյին, ագ ես ասում եի ագրեսորն ա, հորը սորևիս ինչ եմ անում ես, հի ես մտքիս մեջ ասիմ, արա ագրեսոր, ես ասում եի չեն ինտուիցիա սարա լավ արա, օյ օրա ագրեսոր,
կամերաներով նայում էի, ագրեսորը խփեց հովը, նա մի կամերաներով նայում է, դա դու բանը ես եկել ոչ իջեվ ասում դու ես մեսաժ ու մի կրուտի տեսելու ասում կամերաներով տեսա ոնց ագրեսորը խփեց ընկեր Սուսեք, գոլը տվեք։ Քանը, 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 քանը։ Տղեկ, ես տեսել եմ ոնց է Զիդանը կամերիկով, նա ու հելել վազել քրակի մոտ, ինչ որ հաստատ ճիշտ բանն ասում է։ Մալադեց։ Մալադեց։ Բրադ, հանեք ագրեսորի վրա։ Մենք հանենք, բայց նախ դի եշեմ։ Ուզում ենք հանենք, բայց եշեմ։ Ագրեսոր չէ։ Հիմա կրինք, հիմա կրինք, եթե ես կրինք, ես հա մեկ ասում բացեմ, կարող եք կրոշտ Ինչո՞ւ։ Էսի կրած խաղա եթե ուրեմն կրում ենք եթե բլեք։ Արա դեր դեր նշի բրադ ագրեսորին։ Հան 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 քանը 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 քես խոսամ։ Ես ուզում եմ խոսամ, ուզում եմ խոսամ, սպասք։ Մենը մե դեյաթը կայնը զադերը, որը բարը հորս էպես կամերա դրում ոչ խփես բակը բացելով։ Ես ուզում եմ զապակի որ ես ու վրեստլերը չենք ընկեր։ Ախպեր, մեկը այդ պահ է, բլեքի պահը, որ ասես մի անգամ եղա, թե մի քիչ սխալ ներկայացել։ Հանեք։ Համբուտերի։ Հանեք, հան, օրա դիտմ։ Այն որ մի 5 վարկան անցավ 10 տարի։ Նշեք, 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 դիտ նշի։ Դեյատ, քի կարեք, ինձ քի կարեք, այդքան չսպասեք։ Դեյատ, բանա, քի կարեք դեյատի։ Ես ասես քվյալքն եմ։ Մեկ շարվա, բան ինչ ասեմ։ Չէ, միկրոն անջի տեսա։ Հանեք, հանեք, կարա գոզում եմ, հանեք, հանեք։ Ասում եմ, հանեք, հանեք, հանեք։ Դե նապե տեսակ որ բլեքը պրիդայցել չէր։ Չէ։ Չէ, ապե, չեն ասում եմ։ Բայց վсё հելնի։ Բլեքը Զիդան է, պայմանավորված խաղում ենի արդեն, ինչ ասում։ Տեսակ ապե, դիադին, ապե դիադը հելավ, ապե ագրեսիվին է քցիկ, ապե դիադը հելավ խաղի չփրծավ, ուրեմն բլեքը պրիդայցել չէ։ Ապե ագրեսիվ Բլեքը չիշ, արա։ Լսի, լսի Զիդան։ Ինը պրոֆեսորն ու մարդոն գնացին ախպեր դեպի այդ էլեկտրիշկի կոմ, էսի սալ։ Լսի միան։ Ախպեր պրոֆեսորը ասացա, ես պրոստո քեզից ուզում եմ իմանալ դու տեղել ես տեսա որ ինքը իր այդ էսը։ Լսի, քինը գոնա ասես, ոնց մտո։ Ես չեղա կամերայի մոտ եկա, այնաց հետո էլա տեսա որ պրոֆեսորն ու բանը գնում են ախպեր։ Գրեցինք։ Այդ մարդը ցխալ մարդվանի։ Խաբո, խաբո։ Չեք թողում խոսի ախպեր, հատկած չի գնա, թե դու սապոտաժ մի արա, բրա։ Զոմբներ արա։ Արա զոմբ։ Ախպեր։ Արա զոմբներ արա։ Զոմբներ արա։ Զոմբ։ Զոմբ։ Որը սարև։ Ոբշե չի սպասում զոմբից։ Զոմբ, եթե ավարտ ախպերս ինձի զանգած չներ, ապա դու։ Արա ես եկ նոկա չունեմ քինգ։ Արա ես եկ նոկա չունեմ։ Արա լավ արա զոմբ դու ես։ Ոբշե չի կասկածում զոմբի վրա, արա շատ լավ էր խաղում։ Ora вообще միա միլիմետրոս կասկածանք չկար որ զոմբներ հո